Հարգելի սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին ի սրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար, այսօր թեկուզ անձրև էլ եկավ, դուք մնացիք տեղերում։ Ես խոսել եմ շատ կարճ, անկեղծ, իրական, բնական, որևէ ավելնորություն չեմ ասելու, ժողովուրդ ջան։ Այս մեկ ամսվա ընթացքում, որ քարոզարշավը սկսեց, իրոք մեր պետության, երկրի առաջ բարդություններ առաջացան և մեր երկրի դիրքերը թուլացան։ Այսօր նայելով իշխանությանը, խոսալով ընտրություն է, փոխանակ ծրագիր ներկայացնի, մարդկանց մատից փուշ անի, ասելով միայն զնաչոկ վերցրած, միայն սա է քարտեզը, ուրիշ ոչ մի բան չկա, խաղաղություն ենք բերել։ Ես նորից եմ ուզում ասել, ժողովուրդ, խաղաղությունը խոսքով չի, դա պայմանավորվածություն է, խաղաղության թուղթ չկա, թող բոլորի ներկայությամբ ցույց տա, Ալիևը պահանջներ է դրել, որ հերթականությամբ այդ պահանջները պետք է կատարվեն, չկատարվելու դեպքում պատերազմ է լինելու, պետք է հանձնեն, պետք է տան, Արևմտյան Ադրբեջան պետք է հիմնեն, սա որ ասում են այդպիսի բաներ չկան, առաջին օրվանից հավատացել ենք, բայց սուտ են ասել, ցանկացած բան 8 տարում, ինչ որ ասել է, Ադրբեջանը Հայաստան է և վերջ, բայց այդպիսի բան չկա։ Ես նոր եմ բանակցելու սկզբից, չկա այդպիսի բան։ Ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, չկա այդպիսի բան։ Մենք դղյակներ ենք կառուցել, դպրոցներ, 8 տարում 59 դպրոց են կառուցել, որից 26-ը կառուցած է եղել։ Իսկ այս տարի 230 դպրոց փակում են, ժողովուրդ։ Այսօր հիմնական խնդիրները, նորից եմ ասում, պետք է մարդ իր խոսքի տերն լինի։ 8 տարի ժողովուրդը սպասելուց հետո հիասթափվել է։ Այսօր 36 թվի օրենքներ են գործում, բան չխոսես, չարտահայտվես, ժողովուրդը խեղճացած, պատերի տակ կանգնած, պարտքի, վարկի տակ, ռիսկ չեն անում խոսան, կամ գործից կանեն, կամ չգիտեմ, կարտաքսեն, կամ տնային կալանք կտան։ Սա մեր ճակատագիր է։ Այսօր նորից եմ ասում, թող ծրագիր ներկայացնեն, ինչ են անելու, ասում են Եվրոպա արդեն ապրանքը բաց են թողել։ Եղբայր ջան, ամոթ է։ Սուտ ասեք, համ այդ գումարները կտանք։ Դուք այսօր 8 միլիարդ պարտք ավելացրել եք, իսկ այդ պարտքերի տոկոսը չեք կարող փակեք։ Ում հաշվին եք փակելու, ինչ եք անելու։ Ժողովրդին միայն տուժ տուգանք գրելով, ավելացնելով դա է։ Ժողովուրդ ջան, այսօր հիմնական հարցերը ես ձեզ նորից եմ ասում, մենք չունենք խաղաղություն, այսօր միայն թելադրանք է, նրանք իրենց պայմանավորվածներից ամաչելով ասում են չկա 300 000 ադրբեջանցի, որ պետք է գա։ 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը նայեք, խնդրեմ, այս ամիս հունիսի 18-ից 19 Նախիջևանում անց է կացվում Արևմտյան Ադրբեջանի կազմակերպման հիմնավորման հարցը, և քայլ-քայլի նրանք ուզում են դա վերցնեն, Արևմտյան Ադրբեջան կառուցեն, որ դա մենք պետք է թույլ չտանք, դա ազգովի պետք է անենք։ Ես այսօր ունեմ լավ թիմ, ունեմ լավ ծրագիր, որ դա իրականության կոչենք, որ մարդկանց դեմքին ժպիտ լինի։ Այսօր կա 80 կուսակցություն, բայց մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ, մենք հայ ենք, որ լիարժեք պետք է միասնական լինենք։ Որ կուսակցությունը կարա դա իրականացնի, երաշխավորած խաղաղություն, տնտեսության զարգացում, կյանքի բարեկեցություն, պետք է նրա կողմնակիցը լինենք։ Ժողովուրդ ջան, ես ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման կարիք ունեմ, ոչ հարստանալու կարիք ունեմ։ Աստծու կամոք, Աստված ամեն ինչ տվել է։ Եվ ես ճիշտ կարողացել եմ կյանքը դրսևորեմ, օգտակար լինեմ, իմ ազգի պատիվը բարձր պահեմ, ցանկացած հարցով։ Դա ես անգիր արած բառեր չեմ ասում, կամ սուտ-սուտ բաներ չեմ ասում։ Ես վերցրել եմ սպորտը, որ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել անկախությունից հետո։ Իմ անձնական գումարները դնելով, կառուցելով, կազմակերպելով, նվերներ տալով, պարգևատրելով, մեքենաներ նվիրելով, այդ ժամանակ ունեցել ենք երկու մարզիկ, Բախտամյանը և Աշոտ Դանելյանը։ Բայց հիմա այսօր տարեկան մենք ունենում ենք 1000 մեդալ, որից 150-ից 200 ոսկի է, բայց սպորտը էլի ինձ չի բավարարում։ Բոլոր բնակավայրերում պետք է լինեն դպրոցներ, որ մեր երեխաները փողոցից կտրվեն։ Ես, ժողովուրդ ջան, փորձել եմ ցավացնել, վախացնել, գործեր հարուցել, սենց կլինի, նենց կլինի։ Ամենակարևորը, որ մարդը տղամարդ լինի։ Ժողովրդի ես անցնելով այս մեկ ամսվա ընթացքում ժողովրդի մեջ, այն վստահությունը, այն հավատքը, այն հյուրասիրությունը, որ կա, Ծառուկյան ջան, քեզ հավատում ենք, սպասում ենք, Ծառուկյան ջան, հո քեզ վտանգ չի սպառնում, կարող ես զատնի դնես։ Ես ասել եմ, կորցնեմ էլ, բանտարկեն էլ, ձեր ցավը տանեմ, բան չկա, ժամանակով բան ա լինելու, բայց իմանալով ժողովուրդը, որ Ծառուկյանը դա անելու է հանուն իր երկրի, հանուն իր ժողովրդի, պատրաստ եմ ձեր ցավը տանեմ, այդ քալերին գնալու, ասածներս իրականություն դարձնելու, անպայման դա անելու եմ։ Այսօր ես, Ժողովուրդ ջան, այսօր մենք ասելու բան չունենք։ Այն ազգը չենք, որ հպարտ էինք, գոռոզ էինք, հաղթող էինք, հպարտ քայլող էինք, որ ասում էինք ուզենանք այսօր Բաքուն գրավենք, Ալիևն էլ մեզ թեյ կբերի։ Էլ չկա տենց բան, խեղճացած, ասելու բան չունենք։ Ես Աստծու կամոք որոշեցի կառուցեմ Քրիստոսի արձանը, իմ ծրագիրն է, բայց ցանկացել եմ, որ իմ ժողովրդի հետ միասին, որ աշխարհով մեկ ասվի, աշխարհի առաջին քրիստոնյանն է, եւ սա ազգով ենք կառուցում։ Ի նշան ազգի վերածննդի, ներքին հաշտության, համերաշխության խորհրդանիշ։ Ու Աստծու կամոք, ժողովուրդ, այսօր աշխարհը թնդում է, օվկիանոսից օվկիանոս խոսում են, ու ժուրնալներն էլ գրում են, երևի տեսել եք, փոքրիկ պետություն, մեծ ամբիցիաներով ժողովուրդ։ Այո, մենք մեծ ամբիցիաներով ենք, մենք կարող ենք դա անել, իրականացնել, կյանքի կոչել։ Ժողովուրդ ջան, ոչ թե դատարկ 8 տարի պետք է խոսեն, այլ պետք է գործ անեն, մեծ ներդրում անեն, որ ժողովուրդ իր առօրյայի վրա զգա։ Հասարակ բան եմ ասում, ես եմ արել այդ ներդրումը իմ ժողովրդին հպարտություն, իմ ժողովրդին ճանաչում տալու համար, եւ ամենակարևորը, սպասեք լավ փոփոխությունների, լավ փոփոխությունների։ Այս արձանի բացման ժամանակ պատկերացրեք, 20 միլիոն մարդ որ գա, տուրիստ, ասենք իր գեղեցկությամբ, Աստծու մատը մեջն է, բարձրանաք կտեսնեք, մեկը մեկից լավ, դու ցույց տուր, մեկը մեկից ավելի սիրուն, 132 կաթողիկոս ունենք, Քրիստոս իր առաքյալներով, իր պատմությամբ, որ այդպիսի բան աշխարհում չկա, եւ նրանք տեսնելով, որ Կանում կայացել է կինոֆեստիվալ, ամբողջ աշխարհը այնտեղ ա եղել, եւ առաջի էջին տպել են դա, որ փոքրիկ պետություն, մեծ ամբիցիաներով ժողովուրդ։ Ասում եմ, 20 միլիոն, եթե տուրիստ գա, ամեն մեկը 5000 դոլար որ ծախսի, 100 միլիարդ փող անելու։ Ժողովուրդ, այդ միլիարդը մնալու է իմ երկրում։ Ժողովուրդը փող աշխատելու, տաքսիսը աշխատելու է, գյուղացին աշխատելու է, քաղաքացին աշխատելու է, ռեստորանն աշխատելու են, փոքր ու միջին բիզնես աշխատելու է։ Եկածների 80%-ը Երևանում ա մնալու։ Պատրաստվեք, որ վարձով տաք, պատրաստվեք, գումար լինի, ներդրում կլինի, եւ այդպես ունեմ ծրագիր, երկու ավելի խոշոր ծրագրեր, որ շարժ լինի, աշխուժություն լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, ժողովուրդը կարողանա իր կյանքը բարեկեցիկ կյանքով վայելել, ոչ թե նեղված, հիմնական ոնց է լինելու, վարկը ոնց փակեմ, տոկոսը ոնց փակեմ։ Ժողովուրդ ջան, այդ բոլորը հաշվարկած ա։ Բանկի տոկոսները այդ մինչև 3 միլիոնը հենց առաջին օրը ներում ա շնորհվելու։ 8 միլիոն դոլար ծախսել են, չգիտենք որտեղ, կարան 1 միլիարդ 100 միլիոն ժողովրդին ներում շնորհեն, ասելով, որ եղել ա տնտեսական ճգնաժամ, համաճարակ, պատերազմ ա եղել, մարդիկ իրենց գոյատևման համար ա կուտակվել։ Ժողովուրդը պետք է հարուստ լինի, պետությունը հարուստ լինի, ժողովուրդը աղքատ ա, պետությունը աղքատ ա։ Պետությունը պետք է պայմաններ ստեղծի, որ մարդիկ գան փող դնեն, ներդրում դնեն։ Ոչ թե տարածեն ատելություն, թշնամանք եւ մարդկանցից խլեմ, փակեմ, բանտարկեմ։ Եղբայր, այդպիսի բան են, ես իմ որ երկրում եմ, այն աֆրիկյան երկրում էլ չկա։ Այդ երկիր ով կարա գա։ Ես ասեմ, իրենց ոտի տակից հողը գնացել է։ Այդ համակարգը, որ խանգարված է, զգում են հարցումներով, ամեն ինչով, մարդիկ վախում են, խոսեն, բայց անպայման գնացեք ընտրության։ Հարցումները ասում են 65% ՔՊ-ն է, 65% արել է 1000 հոգու մեջ, 1000 հոգուց 850-ը չի պատասխանել։ Դե պատկերացրեք իրենց ձայնը ինչքան է։ Ամենակարևորը անհնարին ոչինչ չկա։ Ոչ մի դեպքում չեն կարողանալու պահեն, արդեն տնտեսական ճգնաժամը սկսվել է։ Մեր դիրքերը թուլացել են։ Հիմնական խնդիրը պետք է կարողանան ժողովրդին տիրություն անել, տնտեսություն զարգացնեն, ոչ թե Ալիևի պայմանները, պահանջները կատարեն, անկլավներ տան, Սևանա լիճը տան, դա Գյոլչա է, Երևանը Էրիվան է, 300 000 ադրբեջանցի գալու դեպքում մեր հայրենակիցները 200 000 կորցրել են իրենց տները, չեն կորցրել, թողը եկել են դռները փակ, չեն կարող գնան այնտեղ, բայց նրանք պետք է գան նոր տներ կառուցեն, այստեղ քաղաքացիություն ստանան։ Ժողովուրդ ջան, էլի շատ բան կարամ ձեզ ասեմ, նորից եմ ասում, փոքր ու միջին բիզնեսի հետ կապված մյուս հարցերով, բայց հիմնական հարցը ձեզ ուզում եմ ասել, անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ։ Դուք եք գնալու ընտրության, դուք եք ընտրելու ձեր երեխայի վաղվա ապագան։ Ընտրողը դուք եք։ Ինձնից հասնում ասեմ, ներկայացնեմ, կա ծրագիր, կա լավ թիմ, ունեմ ցանկություն, կապեր, այդ հարցերը տնտեսական անջատվեց, ճգնաժամը դա մի օրվա հարց է, ժողովուրդ, կարգավորելու, զարգացնելու, ծաղկացնելու, դրա համար հիմնական մեր կարգախոսը երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք, դա կարգավորող ենք անմիջապես, ուշադիր ենք լինելու, հետևողական ենք լինելու։ Կարևորը ես ձեզ չեմ ասում, ում ձայն տվեք անպայման, դոշ ծեծեմ, որ ինչ տվեք, ձեր ցավը տանեմ, ես ձեր Ծառուկյանն եմ, կտաք, կպահանջեք, չեք տա, էլի ձեր ցավը տանեմ, իմացեք, ձեր ճակատագրի որոշողը դուք եք, ձեր երեխաների ապագա որոշողը դուք եք, Աստված ձեզ պահապան բոլորին։